Բարև հայր ջան, կխնդրեմ, ովքեր որ ինձ հետևում են կամ իմ ընկերների ցանկում են ու խիստ քաղաքական գործիքների ֆանատներ են, կխնդրեմ, ատպիսկա լինեք, ինձ ջնջեք, ինձ բլոկեք, որովհետև ես ձեր պես չեմ մտածում, ես ձեր պես չեմ ապրում, ես չեմ ուզում ձեզ ձեր պատկերացումով անակնկալի բերեմ։ Եթե ես նմանակում եմ օրինակի համար այսօր Քոչարյանին, վաղը Նիկոլին, այն մյուս օրը Սերժին, դա չի նշանակում, որ ես ամեն կողմից մի օր պիտի մի հատ վատ կոմենտ կարդամ կամ անեծք։ Ասում էիք Նիկոլի զոմբիներ, բայց փաստորեն բոլորն էլ ունեն զոմբիներ։ Երեկ վիդեո եմ տեղադրել, որտեղ ասում եմ, դիմում եմ խնդրանքով պարոն Փաշինյանին։ Արա ինչ խնդրանք, արա, արա ինչ Փաշինյան, արա դու ջոգում ես ինչ, արա հուհա, հի սաղդ գիտնական, բայց ոնց ա ալնում, որ սենց վատ վիճակում ենք բոլորս։ Մոզգեր ջան, մտքի գիգանտներ ջան։ Բա որ այդքան խելացի եք, ո՞ւր եք բա։ Բա խեք վեր ընկել լատինատառ ինձ վատ բաներ գրում։ Այն մեկի Նիկոլի նմանակումը անում ես, թաղեմ կեր, Նիկոլի անունը չդու, մեռնես դու, բան, հեսա վերջում կտեղադրեմ, կտեսնեք։ Այն մեկին ես ասում ես, դու ինչ գործ ունես, դու հերիք է։ Բոլորս էլ խաբված ենք, բոլորս էլ դեռ ունենք հələ խաբվելու շատ տեղեր։ Բա պետք է ինչ-որ քաղաքական գործիչների համար մենք մեր հայերով մենք իրար միս ուտենք։ Պետք է, հա։ Մի գրեք, ինձ վատ բաներ մի գրեք, ես կսկսեմ վատ պատասխանել, դա ձեզ հաստատ դուր չի գա։ Ես եմ որոշում ում պարոնով դիմեմ ու երբ դիմեմ։ 3 տարի ա դիմել էի, պետք էր որ դուք տենայիք, արձագանք կլինի թե չի լինի։ Հիմա ես գիտեի կլինի թե չլինի, թե չգիտեի, թե սպասում էի, էդ էլ արդյունքը մի քանի օր էլ կսպասենք։ Չի տա, կասեմ տեսաք, չտվեց, կտա, կասեմ տեսաք, արդյունք տվեց։ Կամ ես հումոր եմ անում, նմանակում եմ անում, կամ նայեք, կամ թերթեք։ Մեկն է գրել ա բանը. Վայ, դու մեր վարչապետի նմանակումն ես անում, հեսա մի ամբողջ երկրպագուների բանակ կկորցնես։ Տո լավ է։ Լուրջ ես ասում։ Բանակից մի քանի հազար հոգի որ կորցրինք, այդ տիպի դարդոտել էիր դու։ Էսի նեշի որ խոսքի դուք իմանաք, նախկիններ ջան, ձեր ջրաղացին ջուր ա լցվում։ Հակառակը դուք ավելի վատ բաներ ունեք արած։ Իմ համար բոլորդ էլ մեկ եք։ Դուք եք արել, որ ես իմ եղբայր հայրենակիցների հետ սկսեմ վատ բաներից խոսալ, վատ բաների մասին մենակ մտածել, նեգատիվ, նեգատիվ, պառակտել եք միասին, բոլորով։ Դուք եք արել, որ հայը ելնի հայի դեմ։ Նախկիններն են, ներկաներն են, բոլորով։ Բոլորը նույն բանն եք արել, պրոստը տարբեր անուններով, տարբեր գործողություններով։ Հիմա ես կդնեմ, կտեսնեք, թե ամեն քաղաքական ուժին մոլի երկրպագուները ինչպես են լինում, վերջում հումորով փակենք, մեկնաբանություն գրելուց առաջ մինչև վերջ վիդեոն գոնե նայեք, նոր գրեք։ Գետինը մտնես դու, դերասան ես, հա։ Կապիկություն, կլոն մեյմունություն ես անում։ Հենա տաշիրը բացել ա, գնա ցիրքում քո կլոն միմոսությունը արա, մեռնես դու, Փաշինյանին ես բան ասում։ Հլը ասֆալտը նայի, հիմա կովս ասֆալտին ա թրքում։ Ոչխարներ, չհասկացաք, էլի։ Ոնց է կարում, արա, այդ, արա, ոնց եք այդ Նիկոլին ասում, պարոն, արա, ոնց եք վարչապետ ասում, արա, այդ Հայաստանի հայերդ։ Եղք, արա, դու էլ, արա, ես գիտեի նորմա տղա ես, արա, գնա։ Ժողովուրդ ջան, այդ ես էլ սաղ ղեկավարների ժամանակով էլ պաշտոնյա եմ եղել։ Սաղինը գիտեմ։ Բայց մի բան իմացեք, Լևոնը մոզգ ա։ Մոզգ, Լևոն։ Քոչիդ մոռացար բան ասես, տղա ջան, հա։ Սերժիկ կլանին մոռացար, բանդային բան, 35 տարի կերան, հելնեիր խոսայիր, հայրենասեր ես դառել, տականք, ծաղրածու, միմոս, աու։ Արա լավ, Արա Մանուկյան։ Արա սկզբից ես գիտեի դաշնակ ես, հետո գիտեի դոգական ես։ Արա, բայց ժոգել եմ, ախպեր։ Всё-таки դու նիկոլական ես, ապե, հա, նիկոլական ես, քեզ էլ իմացանք։ Օրս արև ասում է, հիշում եք, եսի նիկոլական է, ապե։